Նախորդ ընտրություններում ասում էր Շուշին ու Հադրութը հետ կբերեմ դիվանագիտական ճանապարհով։ Հիմա ասում է սխալվել եմ։ Ալենը ասում էր Աղդամը իմ հայրենիքն է։ Հիմա թեթևակի ուսերը թոթվում ու ասում է դե սխալվել եմ։ Իմ հայրենիքը չէր։ Իսկ Երևանը ձեր հայրենիքն է, թե վաղը ասելու եք սխալվել ենք։ Ստեփանակերտի վերածննդի հրապարակում գոռում էր Արցախը Հայաստան է եւ վերջ, զրոյացնելով բանակցությունները եւ երկիրը տանելով անխուսափելի պատերազմի։ Հիմա ասում է դե սխալվել եմ, Արցախը մեր պետականության վզին գցած թոք էր, լավ եղավ որ կտրվեց։ 2023 թվականին ասում էր անկախության հռչակագիրը շրջադարձային փաստաթուղթ է, որով հիմք դրվեց մեր այսօրվա պետականությանը։ Հիմա ասում է սխալվել եմ, անկախության հռչակագիրը դա ընդամենը կոնֆլիկտի հռչակագիր է։ Մեր գլխով անցածից ելնելով վստահ ասում ենք, որ մի քանի ամիս կամ մի երկու տարի հետո էլ ասելու եք, ինչ ասում ենք հիմա, էլի սխալվել ենք, աշխարհը փոխվում է, փոխվել ենք մենք եւ այլն եւ այլն։ Եթե դուք սխալվել եք Արցախի հարցում, սխալվել եք Շուշի ու Հադրութի վերադարձնելու հարցում, սխալվել եք ձեր արտաքին քաղաքական ու բանակցային տրամաբանության մեջ, սխալվել եք մեր սահմանների հարցում, ու մենք կորցրել ենք, զոհվել ենք, բռնագաղթել ենք, ինչ վստահություն ունենանք, որ հիմա էլ չեք սխալվում։ Սխալվելը մարդկային հատկանիշ է, բայց երբ քո սխալների գինը հազարավոր երիտասարդների կյանքն է, հանձնված հայրենիքն ու փլուզված պետությունն է, դա այլևս սխալ չէ, ճակատագրական աղետ է, պետական հանցագործություն։ Ով է տալիս երաշխիք, որ այսօր ձեր գովերքած, այսպես կոչված խաղաղության խաչմերուկը թռամփուղին չգիտեմ ինչը, խաղաղության պայմանագիրն ու անվտանգության վերաբերյալ ձեր նոր պատկերացումները հերթական ճակատագրական սխալը չեն։